Շատերը ուղղակի չեն հայտնել, եւ մեզ վատ վիճակի մեջ եք դնում։ Ովքեր չեք ասում, չեք հայտնում, ես անձնապես վատ եմ զգում ինձ, որովհետեւ որևէ առիթ չի եղել այդ մարդկանց տեսնելու, հասկանալու, ինչ կարիք ունեն, ինչ չունեն, մերն են, չէ՞, մերոնք են բոլորը։ Մենք իրավունք չունենք մենակ թողնելու, ոչ կալանավայրերում գտնվողներին ու իրենց ընտանիքներին, ոչ վիրավորում ստացածներին կամ որևէ մեկին, որ այս կամ այն ճանապարհով ինչ որ ձևով նեղության մեջ է հայտնվել։ Մենք իրավ այս մշակույթը մեր մեջ պետք է փոխվի։ Մենք իրավունք չունենք, այդ խնամքն էլ մենք պետք է տանենք, այդ հոգացությունն էլ մենք պետք է տանենք։ Այնքանով, որքանով դա, որքան որ հասանելի է։ Հետևաբար նախ խնդրում եմ, որ ահա մեր Արթուրը փախստական նոր եմ իմացել, որ վիրավորվել է։ Քանի օր է անցել դրանից։ Եվ այսպես շատ, գիտեմ, որ հերոսական մարդիկ եք, խնդիր չունեք, բայց մեզ էլ իրավունք դիտակ։ Եղա, այս ամբողջ շարժման հոգին դա է, մենք իրար չենք լքելու։ Սա պետք է լինի մեր մտքի մեջ, որպես մեր գործերի փիլիսոփայությունը։ Ուրեմն այդ պատճառով նաև, քանի որ ես անձնապես շատ եմ ցանկանում բոլորին էլ այցելել տեսնել, եւ դա շատ կարեւոր է, ինձ համար է կարեւոր առաջերտին այդ հավատարմությունը հայտնելու, չափազանց կարեւոր է։ Մենք որոշեցինք նաև մեր այս շարժման մեջ ներգրաված մեր շատ սիրելի ակտիվ քույրերի հետ, մայրերի հետ խումբը ստեղծել, որպեսզի իրենք նաև իրենց հոգացությունը թե հեռաձայնով կլինի, թե հնարավորության դեպքում այցելությամբ կլինի, մեր ընտանիքներին այցելեն, այդ խնամքը մենք ցուցաբերենք եւ արտահայտենք։ Ովքեր այդ ցանկությունը ունեն եւ նաեւ պատրաստակամություն ունեն, պետք է խնդրեմ, որ կապ հաստատեն Թագուի։ Ինքը գիտի։ Արի այստեղ, որ տեսնենք ես, այ աղջիկ։ Սոմաչկու ժողովրդ, սարսափելի մարդիկ եք դուք։ Սոնա, թող տեսնեն մարդիկ, իմանան ու՞մ ես կապ հաստատել։ Ունեն։ Եթե քեզ ես գո, անհամար վիճակ, ինձ անհամար դրությամություն։ Բարձացեք, բարձացեք վերև։ Լավ նայեք, մեր Սոնային էլ նայեք, ամաչում են։ Ինչու են ամաչում, ես չգիտեմ, բայց ամաչում են։ Եվ Թագուին։ Հիմա էլ եթե կարողանաք մոտեցեք, կապի մեջ եղեք, խումբն էլ կա, մեր մայրերն են, ուրախ են, որ մեր նահատակ հերոսների ծնողները, մայրերն են, իրենք էլ են ներգրաված լինելու։ Մեծ խմբով մեր նաև որոշակի իմաստով այս շարժման ամբողջ տրամաբանության որպես հաղորդ, նաև մեր մայրերի խումբը, այս մեր քույրիկների, քույրերի, մայրերի խումբը կազմված, ովքեր են, որ ցանկանում են միանալ, թող միանան։ Եվ վաղը ինչ չասեք, դե մի բան ասա անենք, ասում են, ասեք կանենք, ասում են, չէ, բայց իրենց նման չէ, ասեք կանենք, չէ, ես ասում եմ արեք, կամ դուք ասեք մենք անենք։ Եղավ Թագուի ջան, տեսակ Թագուն, Սոնային տեսակ, այն մյուսները թաքնվել, ոչինչ։ Շատ կարևոր է, ովքեր ցանկություն ունեն, այդ հմտություն ունեն, խնամքի բնականաբար բոլորը ունեք, եւ նաեւ պատրաստակամությունը խնդրում եմ մոտենալ։ Երկրորդ, շատ են հարցնում, ինչ են նոր կոնցեպտ, նոր կոնցեպտ։ Ես այն օրը կարտակով մի բան եմ ասել, բայց հիմա չեմ կրկնում։ Ուրեմն այ ինձ մի ցույց տուր, բանը սա այստեղ, այ վերև։
Երեխեքը մեզից 100 գլուխ լավ են, ի՞նչ է գրված։ Արի ասա, ի՞նչ է գրված։ Սրբազան պայքար։ Մեր տերն ասում է, այս մանուկների պես եղեք, որովհետև իրենցն է երկնքի արքայությունը։ Մենք այս մանուկների պես չենք, չէ՞ կասկածի որդ կա մեր մտքերում։ Անընդհատ տեխնիկա ու տեխնոլոգիա ենք ուզում, չէ՞ որ լինի։ Չէ՞ բանը։ Ասում այո, տեսա՞ք։ Ինձ ես նվիրում, ապրես։ Ուրեմն ինչպես ասացի, մեր ես խուսափում եմ հրապարակային ասելու այս բաների մասին։ Բայց այդուհանդերձ երևի պետք է անդրադառնալ եւ ասել, որովհետեւ սպասումները շատ են, անդրադարձներն էլ շատ են։ Ինչպես արդեն նշել եմ եւ ասել եմ, որ մեր շարժումը էլ ավելի ներառական դառնալու մասինը եւ էլ ավելի մասնակցային պատասխանատվություն ունենալու մասին։ Մենք տեսել ենք այս ընթացքում, երկուսի էլ չեմ ասի բացակայությունը, բայց որոշակի օրեն այդ ամրությունը ասեմ։ Այս ընթացքում, այս քանի օրերի ընթացքում մենք եւ տարբեր քաղաքական ուժերի հետ ենք հանդիպել եւ շարունակելու ենք հանդիպել։ Եվ նաեւ տարբեր ոլորտային խմբերի հետ ենք հանդիպել, դասախոսներ են, մշակույթի գործիչներ են, որոշ բժիշկներ են եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ինչպես նաեւ են կառուցվածքային մարմինը ստեղծվել եւ ստեղծվում, որը այս մի քանի օրը կվերջնականանա, մեծ թվով, չափազանց մեծ թվով խոսնակների ինստիտուտն ենք սարքել, մեծ անուններով, այսինքն հսկայական ցանկով, որոնք նաև ներգրաված պիտի լինեն մեր ամբողջ աշխատանքների մեջ։ Մեզ շատ հաճախ են հարցել, եւ անպայման չի, որ մարդիկ ճանաչեն իրենց, մարդիկ կլինեն, որոնք նոր դեմքեր են, նոր կերպարներ են։ Ինչպես նաև այս շարժումի, այսպես ասած, ճակատը շատ շուտով կձևավորվի եւ դա էլ կտեսնեք, ուղղակի աչքով տեսանելի են կլինի։ Երեք մեծ հանդիպում ենք ունեցել մեր երիտասարդության հետ։ Շատ ուրախ եմ, որ այդպիսի հանդիպում տեղի ունեցել է ակտիվ մասնակցությամբ։ Հա, ուզում եք ծափահարեք։